Հակոբ, ինչ տեղի ունեցավ և դուք ազատության մեջ եք, ինչ ունեք այս պահին ասելու Մարությանը։ Հանցնապես ոչինչ, փողոցում հանդիպեցի Նիկոլին, արդեն ցտում է բոլորը դեսերեն լայվը և իմ ցրկորոշում հայտնեցի իրեն անվաներով Թավաջան, տեղում ցերպակարեցին, հերթական 3 ժամը տաղամ իրենց ոսկանչում բայեցին, 3 ժամը ժրարանում պես անմիջապես բաց թողեցին, ինչ վարչական դուկանք են ուզում կրեն, դող կրեն, որևէ մի խնդիր չեմ տեսնում։ Այս պահին ամեն ինչ նորմալ է, դուք ազատության մեջ եք։ Նորմալ ազատության մեջ եմ և գնում եմ իմ գործերով։ Շնորհակալություն բոլոր մտահոգներին, զանգողներին և Հայաստան տաշկի պատգամավորներին, որ ներկայացնում են այստեղ։ Շնորհակալություն։